Այս տարվա ապրիլի 16-ից Լոռու եւ Շիրակի մարզերում մեկնարկեց սպարեկային ծառայությունը։ Նորաստեղ ծառայությունը մարզերում արդեն իսկ աշխատում է ողջ ծանրաբեռնվածությամբ։ Իրականացնում է հասարակական կարգի պահպանություն, հետևում ճանապարհային երթևեկության անվտանգությանը, նաեւ բացահայտում հանցագործություններ։ Լոռու մարզում տարածված հանցատեսակներից մեկը ապօրինի ծառահատումն է, ինչի դեմ Լոռու մարզի պարեկները մղում են շուրջօրյա պայքար, համագործակցելով ոստիկանության տարածքային բաժինների ծառայողների հետ։ Ենք վերջին օրերին Լոռու պարեկների բացահայտած ապօրինի ծառահատման մի քանի դեպք։ Օգոստոսի 5-ին ժամը 13:40-ի սահմաններում պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի առաջին վաշտի ծառայողները Վանաձորի Բաղրամյան պողոտայի սկզբնամասում ստուգման են ենթարկել Վանաձորի 45-ամյա բնակչի վարած Ford Transit-ը։ Մեքենան բարձված էր մոտ 4 խորանարդ մետր վառելափայտով։ Նույն օրը ժամը 14:55-ի սահմաններում գումարտակի առաջին վաշտի մեկ այլ կարկախումբ նույն պողոտայում ու նույն ծանկով կանգնեցրել է Լոռու մարզի Վահագնի գյուղի 32-ամյա բնակչի վարած Opel-ը։ Մեքենայում հայտնաբերվել է շուրջ 1 խորանարդ մետր վառելափայտ, ինչի օրինականության վերաբերյալ վարորդը որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Օգոստոսի 9-ի գիշերը ժամը 1:40-ի սահմաններում կրկին նույն վաշտի ծառայողները Վանաձորի Շիրակի փողոցում ստուգել են Լոռու մարզի Մարս գյուղի 34-ամյա բնակչի վարած Ford Transit-ը։ Հայտնաբերվել է շուրջ 3.5 խորանարդ մետր վառելափայտ։ Օգոստոսի 12-ի գիշերը ժամը 2:20-ի սահմաններում պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի երկրորդ վաշտի ծառայողները Գյուլագարակ գյուղի սկզբնամասում ստուգման նպատակով կանգնեցրել են Վանաձորի 28-ամյա բնակչի կողմից շահագործվող Ford Transit-ը։ Մեքենայում հայտնաբերվել է 3 խորանարդ մետր փայտանյութ։ Վարորդը հայտնաբերվածի վերաբերյալ որևէ փաստաթուղթ չի ներկայացրել եւ հայտնել է, որ փայտանյութն ինքն է հավաքել Եղեգնուտ գյուղի հարակից անտառից։ Նշված բոլոր մեքենաները տեղափոխվել են պարեկային ծառայության Լոռու մարզի գումարտակի պահպանվող հատուկ տարածք, նշանակվել են փորձաքննություններ, Լոռու մարզի պարեկների բնապահպանական շուրջօրյա միջոցառումները շարունակվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։